Ոչինչ չի կարող վնասել։ Փետրվարի 21։ Ճանապարհը հարթ է։ Ավելի հեռուն տեսնելու կարիքը չկա բոլորովին։ Անցիր ինձ այդ ճանապարհը քայլ առ քայլ։ Երկնային բազմությունների կողմից ճանաչված լույսը կառաջնորդի քեզ։ Այսինքն այդ նույն արդարության արեկակը։ Միայն ձեր եսը կարող է ստվեր գցել ճամփի վրա։ Ավելի շատ վախեցեք անհանգստությունից, ձեր հոգու խառնաշփոթից ու նրա այլազան խրովքներից, քան թե երկրաշարժից կամ հրդեհներից և կամ ավերիչ որևէ արտաքին ուժից։ Երբ տեսնում ես, որ խանգարված է բացարձակ խաղաղությունը, առանձնացիր, ինձ հետ եղիր, մինչև որ խաղաղված սիրտդ սկսի երգել, վերստանալով անդորությունն ու զորությունը։ Խաթարված խաղաղության ժամանակ է, որ չարը կարողանում է թափանցել ու ներս մտնել քո անձի մեջ։ Հիշիր, քո միակ անելիքը անդորությունը ու երջանկությունը պահելը պետք է լինի։ Մնացյալը Աստված կանի։ Ոչ մի ուժ չի կարող դիմակայել իմ զորությանը։ Այդ անելու ուժը միայն դու ունես։ Պատկերացրու հապա, երբ Աստծո ողջ ուժերը տեղի չարժվել ու առաջանում են քեզ օգնելու, քո խեղճ ու աննշան անձն է, որ արգել չի հանդիսանում նրանց առաջացմանը։